Ողջույն բոլորին, այսօր ինչպես որ խոստացա այն օրնա, որ մենք մնացած վիդեոները, այսպես ասած, կնայենք կամ փոփենք, ովքեր որ չեն հասկանում ինչի մասին է խոսքը, հիմնականում բաժանորդագրվեք իմ Instagram-ի եւ Facebook-ի էջերին, որպեսզի իմանաք ավելի նոր տեղեկություններ, որտեղ բնականաբար ամեն ինչ չի, որ YouTube-ով եմ ես հրապարակում, այսպես ասած, ես մրցույթ էի կազմակերպել, կարելի է այդպես ասել, մրցույթ, որի արդյունքում ես ստացա ընդամենը 6 վիդեո, հենց այս պահին, երբ որ այս վիդեոն նկարահանում եմ, նվերները արդեն ինչը որ խոստացել էի իմ կողմից ընտրված լավագույն տեսանյութի համար, որ արդեն տեղադրված է YouTube-ում, արդեն գնացել է իր, այսպես ասած, տիրոջ մոտ, այսօր ուղարկել եմ։ Մնացած 5 վիդեոները իսկ բոլորիդ է հետաքրքիր, թե ես ինչպիսի վիդեոներ եմ նաև ստացել, որպեսզի ավելի արդար լինի, ոչ մեկից այսպես ասած չնեղանա, որտեղ գիտեմ բոլորդ ժամանակ եք տրամադրել նմանատիպ վիդեոները ստեղծելու համար, ու ես այդ ամեն ինչը հաշվի առնելով, որ նաև կհետաքրքրի ձեզ, թե ինչպիսի վիդեոներ եմ ես ստացել, անպայման ես հիմա դրա ձեզ ցույց կտամ, ասեմ վիդեոյի մեջ ինչը ինձ դուր չէր գալիս ու ինչն էր դուր գալիս, հիմնականում իմ համար ամենաառաջնայինը միտքն է, գաղափարը, այսինքն վիդեոն ինչ է մեզ տալիս, ինչ միտք, ինչ գաղափար է մեզ տալիս։ Երկրորդ ամենակարևոր բանը իմ համար դա բնականաբար արդեն ձայնն է, ձայնի որակը, թե խոսացողի ձայնը, թե վերափոխված, այսինքն չգիտեմ, որից է ծրագրերով հիմնական Adobe Audition-ն է, դրանով են աշխատում, փոփոխված մի խոսքով ձայնը։ Մյուսը վիդեոների հերթականությունը, այսինքն տեսեք, եթե մենք խոսում ենք անտառի մասին, չպետք է ցույց տալ այդ բանին փող, եթե խոսում ենք փողի մասին, չպետք է այդ բանին ցույց տալ անտառ, հասկացաք, չէ՞։ Իսկ ամենավերջում որակը, բնականաբար վիդեոյի որակը պետք է լինի որքան հնարավոր է լավ։ Ես հենց նոր վիդեոն վերջացրեցի ու մոռացա մի բան ասել, որ հարմար տեղավորվեք, քանի որ ինչպես որ արդեն տեսակ վիդեոյի թվերից, դա երկար է վիդեոն լինելու, բայց միաժամանակ շատ հետաքրքիր։ Պատրաստեք ձեր համար մակ կոֆե, պատրաստեք ձեր համար թեյ ու հարմար տեղավորվեք, սկսում ենք վիդեոն։ Դե եկեք ժամանակ չկորցնենք, տեսեք, այստեղ վիդեո պապկա եմ ես պատրաստել, մտնում ենք վիդեոն, մի քանի պապկաներ եմ ես պատրաստել, որտեղ որ այս ամեն ինչը մենք պետք է տեսնենք։ Եկեք սկսենք հենց առաջինից, տեսեք, Anime Ava Armenia, ճիշտ ասած, սա իր Instagram-ի անունն է, ես չկարողացա իր անունը գտնել, ու մի խոսքով տեսենք, թե ինչ վիդեո էր պատրաստել նա։ Ողջույն։ Ես պատրաստել եմ այս վիդեոն, որը հնարավոր է փոխի ձեր մտածելակերպը։ Այն փողի եւ մարդու արժեքի մասին է։ Ուսուցիչն իր ուսանողներին ցույց է տալիս $1 եւ ասում. Ով կցանկանա ստանալ այն, ով ցանկանում է թող ձեռք բարձրացնի։ Բոլորը ձեռք բարձրացրին։ Ուսուցիչն ասաց. Իսկ եթե ես այն ճմրթեմ, բոլորը կրկին ձեռք բարձրացրին։ Իսկ եթե ես այն տրորեմ կոշիկով, ով կցանկանա, բոլորը ձեռք բարձրացրին։ Իսկ եթե ես այն գցեմ աղբարկղը, հիմա ով կցանկանա, կրկին բոլորը ձեռք բարձրացրին։ Ուսուցիչը կոպիտ ձայնով ասաց. Իսկ ինչու փողը, մի թղթի կտոր, չի կարող կորցնել իր արժեքը, իսկ դուք կարող եք։ Միշտ հիշեք, մարդը ծնվում է իր հստակ արժեքներով, եւ ինչ էլ որ լինի, նա դրանք երբեք չպետք է կորցնի։ Motive trend, տեսեք, ստեղ անգամ վերջում գել, ճիշտն ասած, լավն էր, հա, ինձ միտքը դուր եկավ, այսինքն ընդհանուր առմամբ վիդեոն այդ պատկերները շատ լավ էր կազմակերպված, բնականաբար որակը վատ էր, բայց միտքը հետաքրքիր էր։ Իհարկե մարդ պետք է մարդ մնա, անկախ նրանից, թե իր դրամապանակի մեջ ինչքան գումար կա, դա պարզ է։ Սա շատ լավ վիդեո է, որպեսզի մենք վերլուծենք ու հասկանանք։ Տեսեք, միտքը ինչ է ուզում ասի, որ ինչքան էլ դուք փող ունենաք, հիմնական միտքը, հա, գլխավոր, որքանով որ դուք շատ գումար ունենաք, դա չի նշանակում, որ դուք պետք է հրաժարվեք, հա, ձեր մարդկային, այսպես ասած, այն ամեն ինչ որ մարդկային է մի խոսքով։ Հա, վատ վիդեո չէր, լավն էր, եկեք անցնենք առաջ։ Տեսեք, Արման Թորոսյանի վիդեոն ենք հիմա տեսնում։ Այս վիդեոն ես անձամբ եւս պլանավորում էի թարգմանել, բայց տեսեք, արդեն թարգմանված տարբերակ կա։ Իհարկե ես նույնպես կթարգմանեմ այս վիդեոն, կպատրաստեմ, մի խոսքով, եկեք նայենք շատ լավ տեսանյութը։ Բարև բոլորին, այսօր դուք կլսեք անհավատալի պատմություն մի սովորական մարդու մասին, ով կատարել է անհնարինը և գրավել միլիոնավոր ավստրալացիների սրտերը, Cliff Young, անհնարը հնարավոր է։ 61 տարեկանում սովորական ավստրալացի գրակատերը Cliff Young-ը որոշեց մասնակցել սուպերմարաթոնին Մելբուրնից Սիդնեյ։ Բոլորը մտածում են, որ նա ուղղակի խելագար մի ծերունի է, որոշները անգամ վախենում էին, որ Cliff-ը կմահանա այդպես էլ չհասնելով ֆինիշին։
Ավստրալական մրցավազքի հեռավորությունը կազմում էր 875 կիլոմետր, երթուղին անցնում էր Մելբուրնից Սիդնեյ և այն հաղթահարելը տևում էր 5 օրից ավելի ստարտից մինչև ֆինիշ։ Այս վազքում մասնակցում էին համաշխարհային մասշտաբի ատլետիկայի մարզիկներ, ովքեր հատուկ մարզվում էին այդ միջոցառման համար։ Մարզիկների մեծամասնությունը 30 տարեկանից փոքր էր և հովանավորվում էր խոշոր սպորտային բրենդների կողմից, որոնք սպորտսմեններին տրամադրում էին համազգեստ և սպորտային կոշիկներ։ 1993 թվականին շատերը տարակուսանքի մեջ էին, երբ մրցավազքի օրը ստարտում հայտնվեց 61 տարեկան Քլիֆ Յանգը։ Սկզբում մարդիկ մտածում էին, որ նա ուղղակի եկել է դիտելու մրցավազքի սկիզբը, քանի որ հագնված էր ոչ այնպես, ինչպես իր պես մնացած սպորտսմենները, աշխատանքային հագուստ ու գալուստներ կոշիկների վրայից։ Բայց երբ Քլիֆը մոտեցավ սեղանին, որպեսզի ստանա մասնակցի համարը, բոլորը հասկացան, որ նա մտադիր է վազել մնացածների հետ, և երբ Քլիֆը ստացավ 64 համարը և կանգնեց գծի վրա մնացած մարզիկների նման, նկարահանման անձնակազմը որոշեց կարճ հարցազրույց վերցնել։ Քլիֆի վրա պահեցին տեսախցիկը ու հարցրին. «Ո՞վ ես դու և ինչ ես անում այստեղ»։ «Ես Քլիֆ Յանգն եմ, մենք ոչխարներ ենք բուծում խոշոր արոտավայրում Մելբուրնից ոչ հեռու»։ «Իսկապես մասնակցելու ես մրցավազքին»։ «Այո, իսկ դու հովանավորում ես»։ «Ապա չես կարող վազել մինչև վերջ»։ «Ես կարող եմ»։ «Ես մեծացել եմ ֆերմայում, որտեղ մենք չէինք կարողանում թույլ տալ մեզ ձիեր կամ մեքենա մինչև վերջերս։ Միայն 4 տարի առաջ ես մեքենա գնեցի։ Երբ փոթորիկ էր մոտենում, ես դուրս էի գալիս ոչխարներին քշելու։ Մենք ունեինք 2000 ոչխար, նրանք արածում էին 2000 ագրում։ Երբեմն ես հավաքում էի ոչխարներին 3 օր, դա հեշտ չէր, բայց ես միշտ բռնում էի նրանց։ Ես մտածում եմ, որ կարող եմ մասնակցել այս մրցավազքին, չէ՞ որ այն ընդամենը 2 օրով է երկար և կազմում է ընդամենը 5 օր։ Մինչդեռ ես վազում էի 3 օր։ Երբ մրցավազքը սկսվեց, պրոֆեսիոնալները թողեցին գալուստներով Քլիֆին հեռու հետևում։ Որոշ հանդիսատեսներ նրան կարեկցում էին, իսկ որոշները ծաղրում էին նրան, քանի որ նա անգամ չկարողացավ ճիշտ սկսել։ Հեռուստացույցով մարդիկ հետևում էին Քլիֆին, շատերը անհանգստանում ու աղոթում էին նրա համար, որ նա չմահանա ճանապարհին։ Յուրաքանչյուր պրոֆեսիոնալ գիտեր, որ հեռավորությունը ավարտելու համար պետք է մոտ 5 օր, և դրա համար պետք է օրական 18 ժամ վազել և 6 ժամ քնել, իսկ Քլիֆ Յանգը չգիտեր այդ ամենը։ Ստարտի հաջորդ օրը մարդիկ իմացան, որ Քլիֆը չէր քնել ու շարունակում էր վազել ամբողջ գիշեր, հասնելով Մինտոկոն քաղաք։ Բայց անգամ առանց հանգստանալու Քլիֆը շատ հետ էր մնացել մարզիկներից, թեև շարունակում էր վազել ընթացքում հասցնելով բարևել բոլոր մարդկանց, ովքեր կանգնած էին վազքուղու մոտ։ Ամեն գիշեր նա մոտենում էր մրցավազքի առաջնորդներին, իսկ վերջին գիշերը նա անցնում էր բոլոր համաշխարհային մարզիկներին։ Վերջին օրվա առավոտյան նա հեռվում էր թողել բոլորին։ Քլիֆը ոչ միայն ավարտեց սուպեր մրցավազքը 61 տարեկանում, այլ նաև հաղթեց այն սահմանելով ռեկորդ 9 ժամով գերազանցելով հինը և դարձավ ազգային հերոս։ Քլիֆ Յանգը հաղթահարեց 875 կիլոմետրանոց մրցավազքը 5 օր 15 ժամ 4 րոպեվա ընթացքում։ Քլիֆ Յանգը չընդունեց ոչ մի մրցանակ և երբ նա ստացավ 10,000 ավստրալական դոլար, նա ասաց, որ չգիտեր մրցանակի մասին ու չի մասնակցել փողի համար և առանց մտածելու տվեց այն առաջին 5 մարզիկներին, ովքեր ասել էին իրենից հետո։ Յուրաքանչյուրին 2000։ Քլիֆը իրեն չպահեց ոչ մի ցենտ և ամբողջ Ավստրալիան ուղղակի սիրահարվեց այս մարդուն։ Շատ մարզված սպորտսմեններ գիտեին մի ամբողջ ծրագրեր նրա մասին, թե ինչպես վազել ու ինչքան պետք է հանգստանալ։ Ավելին, նրանք համոզված էին, որ 61 տարեկանում սուպերմարաթոնը ամբողջությամբ վազել անհնար է, իսկ Քլիֆը այդ ամենը չգիտեր։ Նա անգամ չգիտեր, որ մարզիկները կարող են քնել, նրա միտքը ազատ էր սահմանափակող համոզմունքներից։ Նա ուղղակի ցանկանում էր հաղթել, պատկերացնում էր փախչող ոչխար և փորձում էր հասնել նրան։ Այնպիսի մարդկանց մոտ, ինչպիսին է Քլիֆ Յանգը, կոտրվում են բոլոր կարծրատիպերը և նրանց շնորհիվ մարդիկ հասկանում են, որ իրենց հնարավորությունները գտնվում են սահմանափակումների հետևում, որի ստեղծողը իրենք են։ Միայն նրանք, ովքեր կատարում են աբսուրդ փորձեր, չեն իմանում սահմանափակումների մասին, կարող են հասնել անհնարինին։ Ալբերտ Էյնշտեյն։ Հարգելի դիտող, շնորհակալություն դիտելու համար։ Քեզ նույնպես շնորհակալություն պատրաստող ջան, լավն էր իհարկե,
Այստեղ ինձ հիմնականը նույն այդպեսի բան չասեմ, որ դուր չեկավ, հիմնականը ձայն էր, երաժշտությունն էր շատ բարձր արված, պահ կար, որ չէին կարողանում լսել, հա, ուղղակի դու ինչ ես խոսում, հա, թարգմանած է, այսպես ասած, բայց իրականում հա որակը շատ լավն էր, վիդեոյի նորմալ էր նկարահանված, ձայնն էր, երաժշտությունն էր մի փոքր բարձր, բայց միտքը գերազանց էր, շատ լավ թեմա է ընտրել, կլիպ Young-ի մասին ես անձամբ էի որոշել նմանատիպ վիդեո նկարահանել, իրոք տեսեք ինչ ասում վիդեոն, որ ինքը պատկերացնում չի իմացել այդ մարդը, որ պետքա քնել, չի իմացել, որ պետքա հանգստանալ, նա այդ ամեն ինչը չի իմացել, իր համար չկար, հա, այսպես ասած սահմանափակող պատնեշներ, ինքը ուղղակի չգիտեր այդ ամեն ինչը, հնարավոր է եւ ինքը իմանար, այդ դեպքում պարտվեր, դա շատ հնարավոր է, բայց տեսեք ինքը չի իմացել ու անցել է բոլոր պրոֆեսիոնալ մարզիկներից ու անգամ չի իմացել, որ դրա համար իրան գումար պետք է տան ու բաժանել է $2,000 իրանից հետո եկած 5 մարզիկներին դուք պատկերացնում եք նման բան ամեն մեկը չի որ կարող է անել թե վազելը թե գումարի բաշխելը հասկանում եք սա հիանալի պատմություն է ուղղակի շնորհակալություն վիդեոյի համար պատրաստման համար հաջորդը Աշոտ Հովանիսյան տեսեք նկարն էլա պատրաստել ճիշտ կառավարի ժամանակը motivation ստեր գրած ու եկեք վիդեոն նայենք Ժամանակ գտնել նշանակում է խնայել ժամանակը 20,000 դրամ է կորցնում, նա ծանր ապրումներ է ունենում, իսկ երբ անտեղի 2 ժամ է վատնում, նրա համար միևնույնն է, բայց չէ որ գումար կարելի է աշխատել, բայց ժամանակը հետ բերել հնարավոր չէ։ Մի վատնեք ժամանակը չվատնել չի նշանակում մի զբաղված լինել, դա նշանակում է արժևորել ժամանակը ու չծախսել այն անկարևոր բաների վրա։ Ժամանակը թրջում է, որպեսզի այն չթրջի, դուք պետք է ամեն օր հնարավորինս շատ կարևոր բան անեք։ Սա շատ պարզ բանաձև է, բայց շատ արդյունավետ։ Սկզբի համար փորձեք օրվա ընթացքում գոնե մեկ կարևոր բան անել եւ ժամանակի ընթացքում ավելացնել, եւ կզգաք, թե որքան հագեցած եւ դանդաղ է անցնում ձեր ժամանակը։ Դուք կսկսեք սիրել ժամանակը, կզգաք այն, կզգաք ձեր կյանքը, կզգաք ձեր տեղը այս կյանքում։ Ժամանակը մի վատնեք սոցիալական ցանցերում։ Ես սիրում եմ ամեն օր զբոսնել, երբ զբոսնում եմ օրական մինչև 1 ժամ զբոսանքը հաճելի եւ օգտակար, բայց ես զբոսնում եմ 2-ից 3 ժամ զբոսանքը դառնում է ոչ օգտակար, քանի որ տուն վերադառնալով օգնությունից այլևս ոչինչ չեմ կարողանում անել։ Այդպես է զբոսանքը նաեւ սոցիալական ցանցերում, եթե դա օրական մինչև 1 ժամ է տևում, կարող է լինել օգտակար եւ չխանգարել մյուս գործերին, բայց եթե այն մի քանի ժամ է խլում, հոգնում է ուղղը, թուլանում կենտրոնացում է, վատնվում է ժամանակը։ Դա այն ժամանակն է, որը պետք է նվիրել ընտանիքին, ընկերներին, ինքնազարգացմանը եւ գործերին։ Ժամանակը վատնում ենք առանց գիտակցելու, դա նման է խաղատանը, որտեղ մարդիկ գումարներն են վատնում առանց գիտակցելու։ Այսպիսով սիրեք ձեր ժամանակը, եթե սիրում եք ժամանակը, այն ձեզ համար անցնում է ավելի արդյունավետ եւ ավելի շատ գործ եք հասցնում անել։ Հիշեք, մարդը ոչ մի բան այնպես չի կարող առավելագույն չափով տնօրինել ինչպես ժամանակը։ Ժամանակը, տեսեք, կտառը լավն էր տեսանյութը, իհարկե ժամանակը դա միակ չվերականգնվող ռեսուրսն է այս ամբողջ աշխարհի վրա, որովհետև ժամանակի սլակները հետ չեն կարող գնալ, միայն առաջ են գնում։ Բնականաբար, իսկ այդ ժամանակը դա ժամանակ չի, դա կյանքն է։ Ժամանակը երբ որ գնում է, դա կյանքն է գնում, դա ժամանակ չի։ Բնականաբար միտքը շատ լավն էր, վիդեոն էլ էր նորմալ, ձայնն էլ էր շատ լավ ձայն ունես, ինձ դուր եկավ։ Նու հիմնականը լավ վիդեո էր։ Տեսեք, այստեղ չկա վատ ու վիդեո կամ լավ վիդեո, բոլորն էլ լավն են, ուղղակի իմ կողմից ընտրված լավագույն վիդեոն եմ ես հրապարակել իմ YouTube-յան էջում, ուրիշ ոչ մի բան։ Շնորհակալություն Աշոտ Հովանիսյան ջան, նաև Արման Թորոսյան ջան, մոռացա անուններով շեշտեմ ու Անիմեա Armenia, չգիտեմ անունը, այդպես եմ ասում։ Նույնպես շնորհակալություն քեզ։ Մյուսը եկեք Դավիթ Պողոսյանի վիդեոն նայեք, տեսեք երկու վիդեո են ուղարկել, այս մի վիդեոն այսա կա YouTube-ով, ես տեսել եմ սա։ Իսկ այս մեկը չեմ իմանում, համենայն դեպս եկեք երկուսն էլ նայենք։ Ամեն անգամ երբ ես սկսում եմ պարապել, գլխումս պտտվում են հետևյալ մտքերը. Իսկ եթե մի քիչ էլ քնեմ, չկա տրամադրություն, դա քեզ պետք չէ, ես ծուլանում եմ, ավելի լավ է հետո, վատ եղանակ է, հոգնել եմ եւ էլ ուժ չունեմ։ Ուրեմն ինչու ես չեմ կանգնում, ինչպես եմ գտնում իմ մեջ նոր ուժեր, ոչ, այսպես չէ, ինչի համար եմ անում այս ամենը,
Ինչ եմ ես ապացուցում կատարելով այս վարժությունները մեկը մյուսի հետևից։ Ում հետևից եմ ընկել եւ ում եմ ուզում հաղթել։ Ինչն է ինձ շարժում։ Ես չեմ ուզում լինել հայտնի, ես չունեմ շատ ունակություններ եւ հնարավորություններ, ես ոչնչով չեմ տարբերվում, ես սովորական մարդ եմ։ Այս ամենը հաղթանակների եւ պարտությունների մասին չէ, այս ամենը քո կարողությունների վերջնակետին հասնելու համար է, շարժվել այնքան հեռու, այնքան որ կհերիքի ուժերդ, իսկ հետո էլի շարժվել առաջ։ Ես չեմ հավաքում մեդալներ, ես հավաքում եմ ժամեր, ժամեր ծանր աշխատանքի, ցավի ժամեր։ Այստեղ եմ թաքնված ես։ Այդպիսին է իմ կյանքի ճանապարհը, այստեղ չկա վերջնակետ։ Ձեզ պահեք անունն ու փառքը, ստատուսը եւ շքեղությունը, դա ինձ պետք չէ, ես ուզում եմ բարձր լինել այս ամենից, ես ուղղակի ուզում եմ լինել ինքս ինձնով։ Երբ դու տարբերվում ես մնացածներից, նրանք սկսում են դիմադրել, ասում են, որ քո մոտ ոչինչ չի ստացվի, դու նախատեսված չես դրա համար, եւ դու չես հասնի քո նպատակներին։ Եթե ունես նպատակ, ապա պահպանիր նրան։ Մարդիկ, ովքեր որ չեն կարողանում, կասեն, որ քո մոտ էլ չի ստացվի։ Դրել ես նպատակ, հասիր եւ վերջ։ Միայն քեզանից է կախված, կանես դու քո առաջին քայլը, կամ էլ կմնաս նույն տեղում։ Եթե դու սպասում էիր հարմար պահի, այն եկել է։ Он настал. Ոնց են թունավորում մարդիկ իրենց կյանքը, չէ՞։ Լավն էր վիդեոն, լավն էր, նամանավանդ այն պահը, երբ որ ինքը ռուսերեն խոսում է ու այդ նույնը թարգմանվում է նաև հայերեն, ձայնն էր լավը, ուղղակի այստեղ գերիշխում էր ավելի շատ երաժշտությունը, բայց ընդհանուր առմամբ սա նույնպես լավն էր, որտեղ իսկականից ոնց է, չէ՞, մարդիկ թունավորում իրենց կյանքը, չգիտեմ, գիտեք ոնց է զվարճ ջանք ամեն ինչ դե նամանավանդ տղաները կհասկանան, բոլորս էլ դա անում ենք, բայց գիտեք ինչ, դա չափի մեջ պետք է արվի, դա չպիտի չափից շատ արվի, անգամ չափից քիչ պետք է արվի։ Եթե դուք ունեք նպատակ, այո, գնացեք առաջ, դուք ձեզ թվում է, որ ես այս ամեն ինչով զբաղվում եմ, բոլորը հասկանում են, հա սրանից, չէ, դուք գիտեք բոլորն են իմ շրջապատում ասում, որ դու կհասնես ինչ-որ մի բանի, չէ, բնականաբար, բայց դա առաջինը դուք ինքներդ ձեզ պետք է դա ապացուցեք, հա, բնականաբար, եթե ունես նպատակ, միջև վերջ պետք է գնաս, շնորհակալ եմ Դավիթ Պողոսյան ջան, եկեք հաջորդ տեսանյութը նայենք իր կողմից ուղարկված, սա նաև YouTube-ով կար, մոտիվացիոն խոսքեր, որոնք կփոխեն ձեր կյանքը, ես YouTube-ով գտել եմ այս վիդեոն։ Դու չես կարող հաղթել պատերազմում աշխարհի դեմ, եթե չկարողանաս ղեկավարել քո մտքերը։ Ինքնաղեկավարում, ահա թե ինչը քեզ կհասցնի հաջողության։ 99% մարդիկ չեն ուզում քթնաջան աշխատել իրենց վրա, բայց ուզում են ապրել իրենց երազանքների կյանքով։ Ծովային հրետանում ասում են,
բոլորը ուզում են ընկնել դրախտ, բայց ոչ ոք չի ուզում մահանալ, եւ դա իսկապես այդպես է։ Յուրաքանչյուր երազանքի բանալին դա ինքն ղեկավարումն է, եւ այսպիսի բաները, ինչպիսին սպորտը, սնունդը, այդքան էլ կապ չունեն քո մարմնի հետ, ինչքան որ քո ուղեղի հետ։ Կարևոր է սովորել կարգավորել քո մտքերը, որպեսզի կարողանաք անել այն, ինչը որ իսկապես ձեզ հետաքրքիր է։ Կյանքում մեզ բոլորիս պետք է լինելու զգալ երկու ցավերից մեկը։ Կամ դա լինելու է ցավ դիսցիպլինայից, կամ էլ ցավ ձեր զղջումներից։ Եվ ես խնդրում եմ, երաժշտությունը շատ բարձր է։ Եթե մենք ապրում ենք ծույլ, առանց դիսցիպլինայի կյանքով, եւ շատ հեշտ տրվում ենք մեր զգացումներին եւ գործում ենք մեր էմոցիաների ազդեցությամբ, ապա մենք ամեն անգամ ընտրելու ենք սխալ որոշումներ, որոնց համար անկասկած զղջալու ենք։ Մեզ համար ավելի լավ կլինի աշխատել դիսցիպլինայի վրա հենց հիմա, որպեսզի հետո մեզ հետ քարշ չտանք զղջանքների ծանրությունը։ Ամենակարևոր բանալին հաջողության դա ունակությունն է գործերը հասցնել իր վերջին եւ դա անել սիստեմատիկորեն։ Եվ որպեսզի դաստիարակես քեզ անձնավորություն, որը միշտ հասցնում է իր գործերը մինչև վերջ, ձեզ պետք է գալու դիսցիպլինա։ Եթե դուք իսկապես ուզում եք փոխվել եւ դառնալ ղեկավարվող, առաջինը, ինչը պետք է որ անեք, դա փոխել ձեր արտաքին միջավայրը։ Օրինակ, եթե դուք ուզում եք հրաժարվել ինչ-որ սննդից, լավ կլինի, որ այդ սնունդը չլինի ձեր տանը։ Ինչ էլ որ լինի, բայց նոր արտաքին միջավայրը ավելի լավ է նպաստում փոփոխություններին, քան հները։ Շատ մարդիկ փորձում են փոխվել, նրանք ուզում են անել առավոտյան վարժություններ, մեդիտացիա, կարդալ ամեն օր եւ սկսեն ինչ-որ բան անել, բայց նրանք չեն հասկանում, որ ավելի են խրվում առօրյա հոգսերի մեջ։ Նրանք չեն հասկանում, որ օրեցօր անում են ավելի ու ավելի անիմաստ բաներ։ Ես միշտ ասում եմ մարդկանց. վերջացրեք մտնել հեռախոսի մեջ առաջին ժամվա ընթացքում, երբ որ նոր եք զարթնել։ Առաջին րոպեներին, երբ դուք զարթնեցիք, ձեր ուղեղը լրիվությամբ մաքուր է։ Շնորհակալություն հայտնեք այդ օրվա համար։ Մտածեք ձեր երազանքի մասին, ձեր նպատակների եւ հնարավորությունների։ Մի մտածեք խնդիրների մասին, դուք դրանք կլուծեք օրվա մեջտեղում։ Վերջացրեք բթացնել ձեր ուղեղը, երբ նա մաքսիմալ մաքուր է։ Բոլորը երևի լսել են այս արտահայտությունը։ Ինչպես օրը սկսես, այնպես էլ կավարտես։ 100%։ Ես մտածում եմ, որ շատերն են տանջվում որոշումներ կայացնելու process-ից։ Կա շատ լուրջ հետազոտություն այն մասին, որ օրվա մեջ դուք կարող եք ընդունել սահմանափակ թվով ճիշտ որոշումներ։ Եվ երբ դուք անեք այդ ճիշտ որոշումները, ավելին դուք էլ չեք կարողանալ։ Հետազոտությունը ապացուցված է բժիշկների, վիրաբույժների օրինակով։ Իրենք մեծամասնությամբ սխալներ են կատարում առավոտյան կամ երեկոյան ժամերին, բայց դա նաև կապ ունի մեր հետ։ Ապակա ձեռնարկատերերը, ծնողները, ուսանողները, մենք բոլորս որոշում ենք ինչ-որ քանակով որոշումներ։ Դրա համար էլ այնպիսի մարդիկ, ինչպիսին Մարկ Ցուկերբերգը եւ Տոնի Շեյը, ամբողջ ժամանակ հագնում են նույն սվիտերներն ու մայկաները։ Նրանք չեն ցանկանում իրենց որոշումներից մեկը տալ այն բանին, թե ինչ պետք է հագնեն այսօր։ Եվ իմ նպատակն է համակարգել իմ կյանքը, դնել բոլոր աշխատատար գործողությունները օրվա առաջին եւ վերջին ժամերին։ Ես մտածված այդ գործողությունները կատարում եմ ավտոմատորեն եւ ինձ պետք չէ այլևս մտածել դրա մասին։ Չէ՞ որ դա քո օրվա մասն է, ֆիզիկական վարժությունների, մեդիտացիայի եւ աֆերմացիաների համար, որովհետեւ հետո օրվա մեջտեղում դու աշխատում ես հաճախորդների հետ եւ պահանջվում է լինել մաքսիմալ կենտրոնացված եւ արդյունավետ, բայց քո առաջին եւ վերջին ժամերը օրվա դու պետք է լինես ինքդ քեզ հետ, չմտնել աշխատատար գործողությունների մեջ, այլ ամբողջովին ավտոմատացնել դա։ Այս ամենը օգնում է դաստիարակել ինքնաղեկավարում եւ ներքին համառություն։ Բացի դա, ես միշտ հետևում եմ, թե ինչպիսի ինֆորմացիա է մտնում իմ ուղեղ։ Ես չեմ դիտում նեգատիվ լուրեր եւ նմանատիպ աղ։ Ամեն օր ես կարդում եմ ինչ-որ օգտակար բան, որովհետև ցանկանում եմ զարգանալ եւ լինել պոզիտիվ։ Այդ ամենը սնուցում է իմ ուղեղը եւ թույլ է տալիս գտնել ներշրջանք ինքս իմ մեջ։ Ինքնակառավարումը դա ոչ այլ ինչ է, քան սերը ինքդ քո հանդեպ։ Երբ դուք ասում եք, որ սիրում եք ձեզ, դուք նկատի ունեք որոշակի պահվածք ձեր նկատմամբ։ Օրինակ դուք ասում եք ձեզ. «Նայիր, ես գիտեմ, որ դու ուզում ես ուտել այս պիցցան, եւ նա շատ համեղ է, բայց ես քեզ թույլ չեմ տա ուտել դա, որովհետեւ դրանից հետո դու քեզ վատ ես զգում։ Ես ուղղակի այնքան շատ եմ սիրում քեզ,
որ չեն թողնի ուտես դա։ Դու պետք է սիրես դիսցիպլինան, դու պետք է սիրես քեզ, սիրես քո մարմինը։ Եթե դու շարունակում ես օրեցօր խմել լիտրերով խմիչք, սնվելով վնասակար յուղոտ սննդով, նշանակում է դու չես սիրում քեզ։ Սիրիր քո մարմինը եւ վերջացրու նրան սպանելը։ Եվ ինձ թվում է, դիսցիպլինան ձեռք է բերել վատ հեղինակություն։ Մենք մտածում ենք դիսցիպլինայի մասին, ինչպես պատիժ, բայց իմ համար դիսցիպլինան, երբ դու հրաժարվում ես կարճաժամկետ հաճույքից, որպեսզի փոխարենը ստանաս երկարաժամկետ ինքնահարգանք։ Եթե դուք չսիրեք անել այն բաները, որոնք դուք չեք ուզում անել, ապա դուք չեք ապրի այն կյանքով, ինչի մասին երազում եք։ Սերը ինքդ քեզ, երբ դու ասում ես. Ես գիտեմ, որ դու այն աղջկան սիրում ես, եւ ձեր մեջ կա ինչ-որ բան, բայց դու արդեն ունես ընկերուհի։ Ես շատ եմ քեզ սիրում, որպեսզի թույլ տամ քեզ նման բան։ Սերը ինքդ քեզ, երբ դու ասում ես. Դու ունես քննություն երկուշաբթի օրը։ Ես գիտեմ, որ դու ուզում ես ընկերներիդ հետ ման գալ կիրակի օրը, բայց եթե չհանձնես այս քննությունը, դու նյարդայնանալու ես քո վրա։ Ես ուղղակի շատ եմ քեզ սիրում եւ թույլ չեմ տա այսօր գնալ ման գալու։ Հավատացեք, ծերության ժամանակ դուք չեք զղջա նրա մասին, որ կիսատ եք թողել ձեր սերիալը, կամ որ քիչ եք խմել գարեջուր։ Դուք զղջալու եք այն մասին, որ բաց եք թողել ձեր կյանքը այդ կարճաժամկետ դատարկ հաճույքներից։ Եթե դուք ուզում եք լինել երջանիկ, դուք պետք է կարգավորեք ձեր պահվածքը, հրաժարվելով կարճաժամկետ հաճույքներից։ Հիշեք, ճանապարհը մշտական երջանկության ընկած է միայն դիսցիպլինայի մեջ։ Վաու, ուղղակի հրաշալի տեսանյութ։ Ես եթե չընտրեի այն տեսանյութը, ինչ որ արդեն իմ YouTube-յան էջում է, ես միանշանակ սա կտեղադրեի, ուղղակի այստեղ մի հատ բայց կա։ Տվյալ վիդեոն արդեն YouTube-ում կա, բայց հիանալի վիդեո է։ Բնականաբար դիսցիպլինան դա շատ կարևոր, դիսցիպլինան կարևոր է մոտիվացիայից։ Դա նաև ես չեմ ասում, դա շատերն են ասում, նույնիսկ նաև Եվգենի Չեռնյակը, բնական Big Money Edge-ի մի խոսքով Global Spirits-ի հիմնադիրը։ Բնականաբար դիսցիպլինան դա շատ կարևոր բան է։ Ուղղակի ես այստեղ մի փոքր ուղում կանեմ վիդեոյի մեջ, ոչ թե միայն դիսցիպլինան է կարևոր հաջողության հասնել, այլ դիսցիպլինան կարևոր մասնիկներից մեկն է, այսինքն ուրիշ բան է, երբ որ ինքը կարևոր է, ինչ որ ուրիշ բան է, երբ որ ինքը մասնիկներից մեկն է, որտեղ այդպես հասկացողություն, որ մենակ մի բանն է կարևոր, այնպես բան հաստատ գոյություն չունի, որտեղ դիսցիպլինան առանց մոտիվացիայի ուղղակի ոչ մի բան է։ Պետք է դուք ունենաք բնականաբար դիսցիպլինա, մոտիվացիա, ներքին ուժ, դուխ, հա, այսպես ասած, ու բնականաբար տեսեք ինչ հիանալի վիդեո էր, ինչքան բան ասեց, ինչքան կարևոր բան ասեց, որ մարդիկ անիմաստ ճիշտ է իրան ժամանակ օրինակ կարող են ծախսել անիմաստ բաներ վրա կարճաժամկետ հաճույք ստանալու համար, մոռանալով որ իրանք հետագայում կարող են շատ բաներ հասնել։ Մի հատ խոսք կա, չեմ հիշում դա ով էր, ով ընդհանրապես այդ խոսքը ասել, բայց նա մի հատ շատ կարևոր խոսք է ասել, չգիտեմ, ես հիմա դա ունեմ այստեղ իմ բլոկնոտիս մեջ գրված տեղ չէ, որ ավելի, այսպես ասած, ճիշտ ասեմ։ Լավ, եկեք այսպես ասեմ, երևի թե այստեղ գրված դժվար լինի։ Ասում եմ, դուք պետք է ձեր մեջ ուժ ունենաք, հա, դուք պետք է հրաժարվեք այն բանից, ինչ որ հիմա եք ուզում, որպեսզի հետագայում ապրեք նենց ոնց որ երազել եք։ Հասկանում եք, դուք պետք է հիմա հրաժարվեք, օրինակ, չգիտեմ, չգնել վերջի Samsung կամ iPhone կամ այլ հեռախոս կամ վերջի համակարգիչ կամ ինչ որ շատ թանկանոց շորեր, հա, դուք հրաժարվեք, որ հետագայում դուք ապրեք նենց ոնց որ երազել եք։ Դա շատ մեծ միտք է, շատ կարճ խոսք է, ես շատ եմ սիրում կարճ կոնկրետ խոսքեր, հա, որ ինքը այսքան է, բայց իր ասածի մեջ մի հազարատ այսքան ինչ-որ միտք կա։ Հիանալի տեսանյութ էր, շնորհակալություն Դավիթ Պողոսյան ջան, շարունակի նույն ձևով, գիտեմ ինչքան որ տեղակ եմ նաև YouTube-յան էջ ունես, որտեղ ես այդտեղ եմ դա այդ վիդեոն տեսել, ինձ անընդհատ զանգահարում են, հա, բայց ես հիմա վիդեո եմ նկարանում ու պետք է իմ գործը թողնում։ Ու տեսեք, եկեք վերջի վիդեոներն նայենք ամեն դեպս, տեսեք ինչ գեղեցիկ է սա պատրաստված, գործիր հենց հիմա։ Սա էլ նայենք ու վերջացնենք արդեն վիդեոն, ամփոփենք։ Երբևիցե մտածել եք, թե ինչու է մոտիվացված լինելը այդքան դժվար։ Հրաշալի Ինչու է մոտիվացիան պահպանելը այդքան բարդ։ Որպեսզի կանոնավոր սպորտզալ հաճախեք, պահպանեք առողջ սննդակարգը։ Երկու պարապմունքից հետո չթողնեք անգլերենի ուսումը։ Կանոնավոր անեք այն բաները, որոնց շնորհիվ դուք ավելի լավը կդառնաք, ավելի խելացի եւ ուժեղ։ Ինչու որոշ մարդկանց մոտ չի մարում աչքերի բոցը, որը նրանց էներգիա է տալիս ամեն օր գնալ առաջ եւ առաջ դեպի իրենց բազում նպատակները։
Ինչ գիտեն նրանք, որի մասին չգիտեմ ես։ Եկեք այսպես, պատկերացնենք, որ դուք ծերունի եք, որի կյանքը մոտենում է ավարտին։ Ձեր շուրջը հավաքվել են ձեր բոլոր հարազատները եւ ձեզ մտերիմ մարդիկ։ Եվ ահա ձեզ է մոտենում ձեր տղան եւ արցունքները աչքերին հարցնում է ձեզ. Հայրիկ, դու չես ափսոսում քո ապրած կյանքի համար։ Դուք թեքվում եք նրանից, նայում եք առաստաղին եւ այդ պահին ձեր ներսը այնպես է տակնու վրա լինում, որ մի պահ ամբողջ սենյակը սևանում է եւ ձեր աչքերի առջև սկսում է գնալ ձեր ամբողջ կյանքը։ Դուք հիշում եք ձեր անհոգ մանկությունը, ծննդյան օրը, ամուսնության օրը, ձեր տղայի առաջին քայլերը, իսկ հետո այս բոլոր լուսավոր պահերից հետո գալիս են այն հուշերը, թե դուք ինչ կարող եք անել, բայց այդպես էլ չարեցիք, թե ինչ կարող եք ասել, բայց այդպես էլ չասացիք, վայրերը, որտեղ դուք կցանկանայիք ապրել կամ էլ ուղակի այցելել, բայց այդպես էլ չայցելեցիք։ Բոլոր այն անպետք բաները, որոնք ուղղակիորեն լցրել են ձեր կյանքը, եւ դուք այդքան շատ եք ցանկանում ազատվել դրանցից, բայց ոչ, չազատվեցիք։ Ձեր ենթագիտակցության յուրաքանչյուր անկյունից գալիս են ձայներ, իսկ պատկերացնում ես, եթե դու ճամփորդեիր ամբողջ Եվրոպայով, հենց այնպես, ինչպես դու էիր ուզում։ Իսկ հիշում ես այն մարդկանց, որոնց հետ կցանկանայիր մտերմանալ։ Հիշում ես, որ ցանկանում էիր բացել քո բիզնեսը։ Եթե այն ժամանակ դու որոշեիր եւ դուրս գայիր այդ անպետք աշխատանքից, ահա, միայն եթե, բայց ոչ։ Եթե միայն այս երկու խոսքերը համարվում են սերմեր, որոնք դուք ցանել եք ձեր կյանքում եւ որոնք մեծացել են եւ դարձել են թունավոր բույս, ափսոսանք անվանումով, եւ հիմա սա բույս է, որին արդեն ոչ մի կերպ չի ստացվի ոչնչացնել ձեր ներսում այն պահին, երբ կյանքից մնացել է շատ չնչին ժամանակ։ Բայց ուզում եմ հիշեցնել, որ ի տարբերություն այդ ծերունու, ձեր ժամանակը դեռ սպառված չէ։ Միակ հնարավորությունը թույլ չտալ այդ բույսին աճել, դա այն է, որ պետք է ապրեք ձեր կյանքով, ինչպես նավը, որը լողում է օվկիանոսում։ Շատ մարդիկ կասեն ձեզ, որ միայն կարգապահությունը եւ դժվար աշխատանքն են ունակ ձեր համար ապահովել լավ կյանք։ Դա ճիշտ է, բայց միայն երջանկությունից։ Այս բաները լրացնում են իրար եւ ստիպում են ձեր նավին առաջ գնալ, բայց ամբողջովին ապահովված նավ ունենալու համար, որը կարող է հաղթահարել ցանկացած տարածություն եւ ունակ կլինի դիմակայելու ցանկացած փոթորկի, ընդհանրապես անմտություն է մտածել, եթե ձեզ չունեք հստակ նպատակակետ, թե որտեղ եք ցանկանում հասնել։ Իսկ հիմա, երբ այսքանը լսեցիք, ձեզ էլ ինչն է խանգարում գործելու համար։ Ուղղակի արեք այն ամենը, ինչը ձեզ թեկուզ մի քայլով կմոտեցնի ձեր նպատակին։ Հիշեք, ձեզ կանգնեցնող միակ բանը դա ձեր արդարացումներն են։ Եթե չանեք այսօր, վաղը հաստատ չեք անի։ Ուղղակի գործեք չմտածելով, թե ինչ կմտածեն ձեր մասին։ Եթե դուք իրոք նպատակ ունեք, ուրեմն չպետք է թողեք, որ ուրիշը խլի այն ձեզնից։ Գնացեք մինչև վերջ, փոխեք ձեր կյանքը եւ այդ ժամանակ վստահ եղեք, որ երբեք չեք լինի այն ծերունու դերում։ Նույնպես բրավո, նախ բոլորիդ բրավո, հիանալի տեսանյութեր, հիանալի ձայն, հիանալի ձայնի որակ, հիանալի վիդեոների որակ, հիանալի վիդեոների անընդհատ, երբ որ տեսեք պարբերաբար փոխվում ու մենք հասկանում ենք վերջի պահը նաև ես հիմա ձայնը իջացնեմ, երբ որ այն ծերունու դեպքում տեսեք այստեղ մարդ ուրախանում է, հա, հասել է իր նպատակին ու այստեղ տեսեք ինչքան դարդուցավ կա ու վերջի պահերը, երբ որ տեսեք հիանալի է ուղղակի պատրաստված, շնորհակալ եմ բոլորիցդ, Bricked Edge-ն է, կթողնեմ բնականաբար իր, եթե մնացածներն էլ ունեն YouTube-ներ, անպայման ես կփնտրեմ, կթողնեմ վիդեոյի ներքևում իրենց edge-երը, նաև Instagram-ի edge-երը բոլորի կտեղադրեմ, որպեսզի բոլորն էլ իմանան ովքեր են պատրաստել, որտեղ սրանք սա իմ կազմակերպած միակ ու ինձ թվում է վերջինը չի, նմանատիպ, այսպես ասած, մրցույթներ, հա, այսպես կարող ենք ասել, շատ փորձեմ հետագայում նմանատիպ բաներ շատ անել, որտեվ դուր եկավ կոնցեպցիան, ինձ թվում է բոլորին նաև 6 վիդեո ես ստացա առաջի փորձից, դա հիանալի է, ու այդ 6 վիդեոն ուշադրություն, վերջի մի օրվա մեջ եմ ստացել, երբ որ ես օր կար, որ ընդհանրապես վիդեո չէի ստացել, կոնկրետ email-ով ու հենց մի օրվա մեջ, օր ու կեսվա մեջ ես այս ամեն ինչը ստացա։ Շնորհակալություն Անիմե Ավա Արմենիա, շնորհակալություն Արման Թորոսյանին, շնորհակալ եմ Աշոտ Հովհաննիսյանին, Bricked Edge-ին եւ Դավիթ Պողոսյանին։ Շնորհակալ եմ այս բոլոր վիդեոները տրամադրելու համար, որ հիմա մենք բոլորս նայեցինք։ Բոլորն էլ լավն են, այստեղ նորից եմ կրկնում, եթե ես ընտրել եմ մի տարբերակը, դա չի նշանակում, որ մնացածները վատն են։ Ուղղակի ես նշել եմ, որ իմ կողմից ընտրված լավագույն տեսանյութը ես կհրապարակեմ YouTube-ով։ Շնորհակալ եմ բոլորիցս այս վիդեոները պատրաստելու համար, շնորհակալ եմ նաև բոլորիցս այս վիդեոն նայելու համար։ Մնում ենք կապի մեջ, նմանատիպ բաներ
շատ դեռ կկազմակերպեմ, վիդեոն մի փոքր երկար ստացվավ, բայց ինձ թվում է հաճելի էր բնականաբար, որտեղ սա անիմաստ ինչ-որ վիդեո չի, բնականաբար այս վիդեոները բոլորի համար չեն, որտեղ ամեն մեկը չի հասկանում այս ամեն ինչը, ամեն մեկի համար սա չգիտեմ, երևի անիմաստ բան է, ավելի ինչ-որ պրանքներ նայել կամ չգիտեմ անիմաստ ինչ-որ բաներ, մի խոսքով ժամանակը մերցնել։ Կարճ խոսք մեծ մտքով։ Այսպիսով, շնորհակալ եմ բոլորի դիտման համար, չենք մոռանում հրավիրել ձեր բոլոր խելացի adekvat ընկերներին այս էջ, բոլոր էջերին հետևեք Instagram, Facebook, Telegram արդեն որտեղ որ բարբերաբար փորձեմ տեղադրել ֆինանսական ինչ-որ նորություններ, հետագայում տեր ընթացքի մեջ այն բրոկերսկի շոթը որ բացում եմ, բացելուց հետո կսկսենք արդեն արժեթղթերը, այսինքն ակցիաների գնումներով, մի խոսքով կփորձեմ ավելի հետաքրքրացնել էջը, նման տիպ բաներ ապրում եմ, շատ կկազմակերպեմ, մնում ենք կապի մեջ, բաժանորդագրվում ենք էջին, սեղմում ենք զանգակը, որպեսզի նոր վիդեո լինի, հենց ամենաառաջինը դու տեղեկացվես սրա մասին, չենք մոռանում նաև լայք թողնելու խելացի մեկնաբանություն, շնորհակալություն բոլորի դիտման համար եւս մեկ անգամ, շնորհակալ եմ Դավիթ Պողոսյան, Բրիկտ, Աշոտ Հովհաննիսյան, Արման Թորոսյան եւ Անիմե Ava Armenia։ Բոլորիցը շնորհակալ եմ նմանատիպ տեսանյութերը հրապարակման համար, ձեզ շնորհակալ եմ դիտման համար։ Տեսություն կհանդիպենք հաջորդ վիդեոներում։